անունս չեմ էլ հիշում, մի հատ աղջիկ, հա, Ցայգ հեռուստաընկերության եթերում, Գյումրիի, էլի, հելավ Սրբազանի, Միքայել Սրբազանի մասին հարց տվեցին, այս մարդ հելավ հայտարարեց, որ բա քաղաքականությամբ էր զբաղվում Միքայել Սրբազանը, բա ինչ էր ուզում, պետք է պատրաստ լիներ նման վերջաբանի, այսինքն նստելու, այսինքն այս մարդիկ խոստովանում են հրապարակային, որ այ չի կարելի քաղաքականությամբ զբաղվել, առավել եւս ընդդիմադիր, եթե իշխանական լիներ կարելի էր, հա, ընդդիմադիր քաղաքականությամբ զբաղվել ու չհայտնվել ճաղերի հետևում։ Այսինքն հիմա մենք որ քննարկում ենք, տես մենք փորձում ենք անընդհատ այ մտածել, բա պետության հեղինակությունը, բա սահմանադրությունը, բա պետության հեղինակության մասին անգամ ես չեմ ասում, իր պետությունը հեղինակություն չունի, որ սրանք արդեն իշխանության են, հա։ Դե, հիմա Այլ ինչ նրա որ է։ մասն է, որ իրենք բացահայտ հանցագործություններ են գործում։ Հա, պետություն չկա։ Այստեղ ստացվում է այն, որ փաստորեն այդ հանցագործությունների աշխարհաքաղաքական հովանավորները արևմուտքում են նստած եւ իրենք, որոնք պիտի դատապարտեն, չէ, ժողովրդավարության դրոշը իրանք ձեռքում է, չէ, տարբեր պետություն, Իրաք են մտել, Դե այս քարտ բլանշ Լիբիա են ունի, չէ՞։ մտել, հա, եւ ասում են՝ Նիկոլ ջան, ինչ ուզում ես արա։